Նախ հարգելիներս, շատ շնորհակալ ենք, որ եկել եք լուսաբանելու։ Այսօր մեկնարկ տվեցինք կարևոր օրենսդրական գործընթացի։ Այսօր մեզ համար ուժեղ Հայաստանի մեկնարկն է տրված, չնայած մի շարք խոչընդոտների, թիրախավորումների, թե կլիներ դա օրենսդրական նախաձեռնությունների, միջամտությունների տեսքով անսպասելի մի քանի ժամվա ընթացքում հակաժողովրդավարական ու հակաիրավական եղանակով օրենքների ընդունման, որոնք թիրախավորում են կոնկրետ մեր քաղաքական ուժին, կոնկրետ մեր քաղաքական ուժի անձնանունը։ Դա կլինի վերջին օրերը, քիչ առաջ քննարկում եք, հա, իրավական միջամտությունները։ Օրինակ, մոլդովական փորձի կրկնություն հավանական է։ Հիմա անդրադառնամ։ Մենք, ինչպես պարոն Վարդևանյանը նշեց, բազմաթիվ մասնագետներով ուսումնասիրած, լրակազմած փաստաթղթերի ցանկ ենք ու լրակազմ ենք ներկայացրել, որոնք իրավական տեսանկյունից խոցելիության խնդիր չունեն, մեկ։ Մենք գնում ենք հաղթարշավի եւ գնում ենք բացարձակ մեծամասնական հաղթանակի, երկու։ Մենք գնում ենք, որպեսզի մեր հասարակության, մեր ժողովրդի ծանր սոցիալական վիճակը, անվտանգային լրջագույն մարտահրավերները ու այն փոփոխությունների պահանջները, որ վրա են հասել, ի վերջո կյանքի կոչվեն ու հայ ժողովուրդը կարողանա ապրել ուժեղ Հայաստանում, ուժեղ առաջնորդի ղեկավարությամբ, ով Սամվել Կարապետյանն է։ Եվ ինչ վերաբերում է այս գործընթացներին, հա, ձայնագրություններին, որ բազմաթիվ հարցադրումներ կա, հենց սա է մեր որպես իրավական ու ժողովրդավար պետության լրջագույն խնդիրը, որ այսօրվա իշխանությունները դարձել են քննիչ, դատավոր, դատախազ։ Տեսեք, ինչ որ ձայնագրություններ են հայտնվել լրահոսում իրավապահ մարմինների կողմից։ Դեռևս անգամ մի ամիս չի անցել, հա, որպեսզի այդ ձայնագրությունները փորձաքննությունների ենթարկվեն, հասկանանք ում կողմից իրականացված են եւ ովքեր են այդ ձայնագրության մասնակիցները։ Իսկ ինչու չեք հնարավոր տարբերակ համարում, որ դրանք հնարավոր սադրիչներ են, որ մարդիկ են, ովքեր մեր քաղաքական ուժի հետ աղերս չունեն։ Մենք մենք կապը որովհետև մենք նախաքննության գաղտնիքով ենք կաշկանդված, որովհետև մենք, այո, մեր գլխավոր խնդիրը նրանում է կայանում, որ մենք բավականին պարկեշտ ենք։ Եվ այո, մենք չենք թույլ տալիս իրավական գործընթացներին այդ աստիճան ծայրահեղ մանիպուլատիվ միջամտություններ։ Եթե ընտրակաշառքի վերագրվում է, բայց հարգելիս, բայց ո՞րն է հերքումը։ Ես ինքս անձամբ տվել եմ օրերս ճեպազրույց էլ, հարցազրույց էլ, որում այս նույն մտքերը արտահայտել եմ։ Արդյոք դա հերքում չէ։ Արդյոք մեր երկրում, հատկապես տեսեք, եթե մենք ընդդիմադիր քաղաքական ուժ ենք, մենք քաղաքացիներ ենք, ովքեր կաշկանդված չեն հստակ օրինականության սկզբունքով լիազորություններով, պաշտոնատար անձինք, որոնք իրենց ծայրահեղ մանիպուլատիվ հայտարարություններ են թույլ տալիս, հա, մանիպուլատիվ մոտեցումներ են թույլ տալիս, իրենք կաշկանդվածություն ունեն ի տարբերություն մեզ, ըստ միջազգային պրակտիկայի, ըստ մարդու իրավունքների եվրոպական դատային նախադեպային պրակտիկայի եւ ըստ ի վերջո մեր սահմանադրությամբ։ Այնպես որ ամփոփելով ասեմ, մենք ունենք հստակ օրակարգ, տեսլական ու այո, դուք գիտեք, մենք այն քաղաքական ուժն ենք, որը եկել է իրեն կաշկանդելու թե օրենքով ու իրավունքով, թե բարեվարքությամբ, ինչու ոչ այսօրվա իշխանությունը օրինակ վերցնելով, հա, օրինակ մեր համակարգող ղեկավար, կարելի է ավարտեմ էլի, պարոն Կիրակոսյան, մեր համակարգող ղեկավարի բարեվարք վարքագծից ընդունեցին բարեվարքության կանոնագիրք այսօրվա իշխանությունները, որը, ինչպես տեսանք, շատ կարճ տևեց, հա, իրենց բառամթերքն այնուամենայնիվ առաջ դարձել։ Ապրելու երկրի, հա, գլխավոր անդամները իրենք չեն ցանկացել ընդգրկվել նախընտրական ցուցակում, թե նաև ձեր ուժի կողմից է եղել պայման, որ իրենք չպետք է լինեն, հաշվի առնելով, օրինակ, որ կարող է ասոցիացվի, որ ժամանակին Նիկոլ Փաշինյանի հետ են համագործակցել։ Եվ կներեք, նաև այն երկու ուժերը, հա, որ միացել են Նոր դարաշրջան միավորված։ Տեսեք, իրավական գործընթացը մի փոքր ներկայացնեմ, որոշակի մասնակցելիություն նախընտրական ցանկում ունենք, մեր ցանկը համընդհանուր դաշինքի 199 թեկնածուից է բաղկացած, ասեմ, մենք դաշինք ենք կազմել ի սկզբանե մարտի 31-ին կնքված հուշագրին համապատասխան երկու քաղաքական ուժերի հետ, դրանք Նոր դարաշրջան եւ Միավորված հայեր կուսակցություններն են։ Ապրելու երկիր կուսակցությունը մեզ հայտնել է իր աջակցությունը եւ կրկին հուշագիր ստորագրվել է համագործակցության ու աջակցության վերաբերյալ, բայց ոչ որպես դաշինքի մաս։ Շնորհակալ եմ։ Որ 100-200 հազար դրամների մասին խոսակցություն էր գնում, ասում էին աշխատանք։ Շատ կներեք, էլի հարցազրույցի չվերաբերվի, գործընկերներին է թույլ տանք, գործընկերոջս բավականին հարցեր տվեցիք։ Էլի կլսեմ ձեր հարցը։ Տիկին Մելանին գրավեց տուփը, որը փաստաթղթերը ներկայացրեցիք, շատ էսթետիկ էր, նվերի տեսքով, իշխանություն գալու դեպքում ուժեղ Հայաստանը այդպիսի նվեր է լինելու հայ ժողովրդի համար, հաշվի առնելով, որ նաև բարեվարքությունից, բարեկրթությունից եք խոսում։ Իհարկե, մենք հիմնական նպատակ ունենք, այդ նպատակը մեր հասարակության մեջ գծված բաժանարար գծերից վերացարկվելն է, այդ նպատակը ի վերջո միասնական համերաշխ հասարակություն ձևավորելն է, որպեսզի կարողանանք այս բոլոր մարտահրավերները, որոնք վրա են հասել, այդ ամենը հաղթահարել ու ինչպես մեր առաջնորդը իր ելույթում ասաց, բավական է, որ գործի այն իրավիճակը, երբ գալիս են պաշտոնյաները եւ դատարկում են ժողովրդի ու քաղաքացու գրպանները իրենց գրպանները լցնելու նպատակով։ Մենք լինելու ենք այդպիսի իշխանություն, որի առաջնորդը իր գրպաններն է դատարկելու, որպեսզի ծաղկի ու ի վերջո ոտքի կանգնի մեր հասարակությունը։ Տիկին Մելոյան, նաև ՀԱԿ-ականները առանձին վերցրած բավականին կոշտ ու քննադատական են արձագանքում ուժեղ Հայաստանի շուրջ տեղի ունեցող զարգացումներին, ընդհանուր նաև անմեղության կանխավարկածը շատ ժամանակ հաշվի չառնելով, նաև վերջերս կցանկանայի ձեր մեկնաբանությունը լսել ԿՊ-ական պատգամավոր Արուսյակ Ջուլհակյանի մեկնաբանության վերաբերյալ Նարեկ Կիրակոսյանին տված յութուբյան հարցազրույցի ժամանակ։ Ժողովուրդ, դե ես ինձ թույլ չեմ տա կրկնել այդ ամենը, ինչ տիկինը ասեց, բայց դա ինքը պատգամավոր է, պատահական չի նշում, դա բարեվարքության կոպիտ խախտում է, առնվազն եթե մենք իրավական ու ժողովրդավար պետության մասին ենք խոսում, պետք է հանձնաժողով էթիկայի հրավիրվեր ու բարեվարքության հարցը բարձրացվեր։ Ինչ ա նշանակում, էն էլ այն քաղաքական ուժը, որ այդքան շահարկում էր սեռերի հավասարությունը, կանանց իրավունքները, պատահական չասեցի, տեսնելով թե ինչպիսի ազդեցություն է մարդկանց վրա գործում մեր քաղաքական ուժի բարեվարք խոսույթը, վարքագիծը, անմիջապես հասկացան, փորձեցին որդեգրել, բայց չեն կարա անել այն, ինչ չունեն, հա, ի սկզբանե։ Անդրադառնալով Սամվել Կարապետյանի քաղաքացիություն։ Մի հատ ավարտեմ էլի միտքս, կներեք, բայց ես եթե, հա, չէ, ժողովուրդ, մի խնդրում եմ էլի, եկեք աշխատակարգ ընդունենք, հա, յուրաքանչյուրդ մեկ հարց տաք ու մենք էլ հանդիպման ենք էլի ու ավարտենք։ Հա, հիմա հաջորդիվ ձեր հարցերը կլինի, եթե կզիջեք, հարգելիներս։ Հա, ավարտեմ։ Ում ես լիահույս եմ, եթե դուք անաչառ լրատվամիջոցներ եք, հետևողականություն դրսևորեք, որպեսզի տիկնոջ նկատմամբ ըստ ազգային ժողով կանոնակարգ սահմանադրական օրենքի եւ աշխատակարգի հետևանքային դրսևորում լինեն։ Խնդրեմ։ Տիկին Մելոյան, անդրադառնալով Սամվել Կարապետյանի քաղաքացիություններից հրաժարվելուն, դուք նշել եք, որ արդեն գործընթացը սկսվել է, բայց Տիկին Մելոյան 9 ամիս ժամանակ ուներ ձեր ուժը, որպեսզի Սամվել Կարապետյանը 9 ամիս առաջ սկսեր այդ գործընթացը եւ այսօր գուցե արդեն կամ ավելի առաջ էր լիներ այդ պրոցեսը, կամ արդեն հասած լիներ եզրագծին։ Ինչու եք այդքան ուշացրել եւ հիմա նոր սկսել գործընթացը եւ այդ համատեքստում արդյոք կհասցնի պարոն Սամվել Կարապետյան մինչեւ ընտրությունները զերծված լինել մյուս քաղաքացիություններից։ Հարգելիս, որովհետև մեր քաղաքական ուժը ընդամենը 3 ամսեկան է։ Մենք ըստ էության նորածին քաղաքական ուժ ենք, որը փետրվարին նոր ունեցավ առաջին անդրանիկ համագումար նիստը ու բնականաբար հենց ամենաառաջին նիստին, որ պատկերացնեք ինչ բնույթի, հա, մենք բաց թափանցիկ մոտեցմամբ ենք մեր հասարակության, մեր ժողովրդի հետ աշխատում, անդրանիկ նիստում մեր հիմնական մոտեցումները ներկայացրել ենք։ Փետրվարի 12-ին մենք ասել ենք, որ այո, խնդիր կա ցենզերի համապատասխանության, որ ասել ենք մեր թեկնածուն Սամվել Կարապետյանն է, վարչապետի, իսկ ինչ գիտեք, որ այդ օրը չենք սկսել, իսկ ինչ գիտեք, որ դրանից առաջ սկսված չի եղել։ Պատրաստ եք ինչ-որ փաստաթղթեր ներկայացնել, ապացուցելու համար, որ դուք սկսել եք։ Երբ որ մեր առաջնորդի նկատմամբ այս ապօրինի սանկցիաները կվերացվեն, բոլոր հարցերին շատ մեծ կապ ունի, որովհետև այս հարցերի պատասխանները անձամբ պարոն Կարապետյանը։